Դե մի հատ ուրախ պահ քեզ։ Այս աղջկա սիրտը McDonald էր ուզում, եկել է McDonald։ Աղալիկ։ FIFA World Cup. Բայց այսօր McDonald-ը վերցնում ենք անենց, որ տանենք ավտոյի մեջ ուտենք, էլի։ No, նկարում եմ։ Ինչ ես ուզում։ Թե ինչ ա եղել։ Էս ինչ երեխեք են, հələ այստեղ ինչքան օրդերներ կան։ Մեր այդ 34-ն ա, 0.34 այսինքն, էլի։ 0.34-ն ա մերը։ Ինչքան Zero. զբաղված են, էլի։ Zero ինչ? 0.34? 0, հա, 34։ Վերցնենք, գնանք նստենք ավտոն ուտենք։ Լարա, զգուշ։ Sorry։ Այս աղջիկը տեղավորվել է ավտոյի մեջ ու ուտում է։ Համով ամ, Լարա, սիրում ես McDonald։ Շատ։ Գիտես որ համով շատ կրե։ Սովորի chicken nugget։ Հելել եմ Breakfast-ին chicken nugget, lunch-ին chicken nugget, dinner-ին chicken nugget ու հիմա McDonald։ Բոլ պրոտեին ես կերել, ասա էլի։ Հա, հա։ No. Ահա։ Okay, լավ կեր, Անուշ, արա կուկուս։ Պիտի մնաս, չէ, հել ասում եմ։ Հել գնում ենք առնենք։ Կերել ես, լխկել ես, հա։ Ես մնում եմ։ Դե ես գնացի, նեղացա, Լարա աղջիկ, ապրես։ Ինչ ասեցի, նորից կրկնի։ Նորից կրկնի, ինչ ասեցիր։ Չեմ սիրում քեզ։ Հեսա քեզ կոմենտներում կաքսորեն քեզի ստեղից, նոր կիմանաս, որ ասում ես մամայի տենց բան։ Լավ, մտնենք հիմա գնանք մեր փորձության բաներից առնենք։ Սա մի ծիծաղ, ասա տենամ, այս Kinder-ներից մեկ ալ ենք փորձենք։ Մեկը կարամելով է, մեկը կաթով, ես իմ ինչ ձև է, մեկն էլ սենց է։ Հա։ Դե ասա տենանք ինչ ես ուզում։ Փոխել ես իմ վրա, աղջիկ, ինչ անեմ, ասա։ Մամա, կարող ենք բան անենք, ասենց յոգուրտներ փորձենք։ Հեսա։ Լավ, հիմա ինչ վեկալենք, Լարա, էլի Kinder-ի բան եկանք վեկալենք, երևի Kinder-ի փորձենք։ Այն էլ գնանք տենանք ուրիշ, ասաց ինչ է։ Ասում արի մամա, մտնենք ստեղով անցնենք։ Տարվել է ինքը իրա բաներով։ Արի դե, արի հələ նոթի աղջիկ։ Չգիժեն, ես մարդիկ սա բացել են հանել։ Քանդու քարապ են արել, որովհետև սա։ Էսի շունի խաղալ է, թե Օ, հələ սերվիզը ստեղի։ Լարա, վայ։ Sorry, մամա, սենց։ Վայ, այս ինչ հավես բան է էսի։ Օ, շատ լավն է։ Այն որ ասում են, օ։ Օ։ Արի հələ տենանք ուրիշ ինչ ենք վերցնում, Լարա, ինչ ենք վեկալել։ Ստեղ կանք։ Լարան ընտրել է էս, ես ընտրել եմ hazelnut-ի, թազա էր էս Twix-ը hazelnut-ի, ասի մի հատ փորձենք, Kinder-ի էս սրանք, մեկ էլ էս փիլերի բանանը չենք փորձել, ու ստեղ Լարան սենց փափուկ ջելի կոնֆետներ ա, էս համերի, ինքը կարաս բան սարքես, Լեգոյի նման ոնց որ լինի, էլի, տենց բլոկս ա։ Լավ, արի գնանք հələ տենանք մնացածը ինչ։ Հեռու մնա խաղալիքներից։ Մոտիկ մնա։ Cute։ Բայց չեմ։ Anyways, գնացինք։ Որ մեկն ես ուզում, է թանկ աղջիկ։ Արի, լավ ես մեկը։ Դու սկան կանես։ Էդ։ Okay։ 1, 2, 3, 4։ Էսի մեր փորձության բաներն ա, բայց դե Դու ինձ բանանը չի մտնում դրա մեջ։ անեմ։ Սկան արա, հա։ Դիր։ Բիփ ինչ կոմպյուտեր ա։ Դե պիտի սկան անես։ Էլա։ Հա, դու սկան արա, լինում է ինքը։ Նուգաներ ա, այդ ինենց լավ նուգաներ ա երևում մի տեսակ կարամելով։ Հագված է։ Հələ հələ բաց, ես կարաս պոկես էտի։ Excited ես, էլա գնում ես դենտիստի մոտ։ Չէ, ամենակ excited-ը sticker եկա։ Sticker որ տան։ Հələ տենանք ինչ են ասում, ատամներդ պուպուշ ես արել։ Անում։ Լարա, արի։ Այսօր Էլան դենտիստի appointment ունի։ Ուախտի մամա։ Շուտ։ Վեկալեցի։ Իմ 3 o'clock են վեկալե։ Բա։ Հա։ Բան, in the middle of English. Հա, English-ի։ Հա։ Բան, ես բան չունեմ, տենց ես խմում բան չունեմ։ Մենակ ես հարցեցի մաման կարող է ինձ վեկալել ու ձեն չհանեց։ Ու հետո այս օրը դասը գալիս է ասում է լավ օֆիս է արի գնա։ Հետո ասեցի խե։ Հետո հիշեցի որ դու ասեցի դա։ Հա։ Գնանք տեսնենք ինչ են ասում Լարա Էլայի ատամների համար։ Ասել եմ շատ սիրուն ատամներ։ Վայ, հա։ Նյութվելը հայկականի նման։ Հա։ Եկել են ձուկ են տեսել ինչ են անում։ Այդ խեղճ ձկները հեսա կփախնեն ձեզ տեսան։ Հələ մի քիչ այն կողմ գնացեք այդ ձկներին տենանք, այ մարդ վախեցան։ Ձուկը կա։ Չէ։ Մամա։ Ինչպես եկել ենք երկու մեծ կար։ Մեծ կար։ Ու ես ռութան գալիս է սենց ու սենց անում ինչքան վախում է։ Հա։ Կամացեք, վախեցան այդ ձկները։ Հա։ Կամացեք, կամացեք։ Hello. Oops. Yes, please. Anything changed in the medical since last time? No. All the same. No medication, nothing I should know about. No. Very good, Ella. Let's look at your teeth. Yeah. On the permanent one on the top, so I just get it coated a little bit. And this side is okay. Okay, let me just put a little coat in here, like before. Don't worry, it's like my A choice. You could choose as well. See which one you like. Ստիկերներ են ընտրում։ Okay. Thank you. Mickey Mouse. There, okay. Ինչ պիտի ասես։ Thank you. Come on up. Ուղղակի մի ժամ էլա չես կարա ուտես, հետո մի ժամ հետո կարաս ուտես, մինչև գնանք։ Հա, մինչև գնանք ուտես արդեն։ Thank you. Thank you. Բացի դուռը։ I got Minnie Mouse. Ստիկերը ստացար, ուրախացար։ Լարա, զգուշ կանգնի։ Mickey Mouse. Գնանք։ What my dad? Ով ա սենց բան տեսել։ Հունիս ամիսն է, կուրտկեքով, երկարաթև, հագած։ Խայտառակություն ուղղակի։ Մի հատ արև չկա մարդ տաքանա։ Լարա։ Մուդի ա Լարան։ Գնա։ Լարա, խես մուդի։ Խես մուդի։ Մուդի չես, հա? Հա, իմանան դու մենակ ես, հա? Բայց մենակ չես։ Silly։ Մենք նորություն ունենք, ուզում եմ ձեզ տեղեկացնեմ, որ մենք տեղափոխվել ենք։ Լարա, նոր տուն ենք տեղափոխվել ու ճիշտն ասած շատ խառն է մի քիչ, որ ձեզ ցույց տայ ամեն ինչը, բայց կփորձեմ ցույց տամ, հիմա շատ խառն է ամեն ինչ։ Ինչ լավ եղանակ է։ Հա, եղանակը շատ լավ եղանակ է, բայց Էլ արի նոր խաղանք։ այս նոր տունը, որ տեղափոխվել ենք, շատ արագ ստացվեց։ Դե ինքը կար պլաններում, որ տեղափոխվել ենք, բայց շատ արագ ստացվեց։ Անսպասելի եղավ ամեն ինչ, բայց շատ ուրախ ենք մենք դրա համար։ I swear. Նոր տունն է, նոր տունն է։ Հետևը կուխնյան է, բայց ցույց կտամ ամեն ինչը։ Տեղավորվել է, թե ոնց ենք արել, ճիշտ է, այդ ամեն ինչը չեմ հասցրել նկարեմ, ովքեր են օգնել, բան, շատ լավ մոտիկ ծանոթներ, ինձ ընկերուհիներ են օգնել, այս ամբողջ շերը տեղափոխել ենք։ Մամա։ Հիմա ուղղակի այսօր հենց առաջին օրն է, որ այստեղ ենք տեղափոխվել, շատ հոգնած, ջարդված վիճակ ամենս, բայց կանցնի այդ ամեն ինչը։ Ընթացքը ձեզ ցույց կտամ, կծանոթանաք, երևի մյուս վլոգի մեջ նոր կլինի այդ ամեն ինչը։ Շատ շատ սենց պատահական հանկարծակի մեր Ինչ տեղափոխվել լավ եղանակ է։ Չի, դու չեք պատկերացնում ինչքան սիրուն է այս տունը։ Մամա, ցույց տվել ես։ Չէ, ցույց տանք, բայց ամեն ինչը իր հերթին։ Բայց հələ սպասեք երեխեք։ Մենք ցույց տվելու ենք իմ սենյակը լաստը։ Վերջինը։ Վերջին։ Ու այս գարդենը ինչքան մեծ է։ Չի։ Իսկ քո հագը շոր չկա, թե չէ, սա ցույց կտամ։ Մամա։ Հա, ցույց տվի։ Ցույց տամ։ Բայ։ Կարելի լավ։ Չգցես։ Հիմա ճիշտն ասած, այսօր առաջին օրն է, դե մենք հոգնած նստած ենք, բայց ընթացքում ցույց կտամ, հուսով եմ լավ եք դուք, մենք այս երկու շաբաթա կորած ենք, չկայինք, բայց քանի որ խառն էի, չէի կարա անընդհատ, չէի կարա անընդհատ նկարեի, դրա համար հուսամ կընդունեք։ Էլ մի քիչ ենք գնում։ Դե ինչ, լավ մնացեք, ձեզ ցույց կտամ տունը հերթով դասավորելով, ինչքան հնարավոր է։ Մինչ նոր հանդիպում, լավ մնացեք։